Երկրապահ կամավորականների միության վարչությունում իրականացվեցին հերթական մարտական հերթափոխերը։ Երկրապահ կամավորականները ամեն անգամ էլ ավելի պատրաստված, վճռական ու վստահ ստանձնում են հայրենի հողը պաշտպանելու պատվաբեր պարտականությունը։ Երկրապահները չեն հոգնում, որովհետև պաշտպանում են սուրբ հողը։ Առանց ինչ-որ բանի թերացումների, ես իրանցից էլ եմ շատ շնորհակալ, որովհետև այսքան ժամանակ չի եղել մի հատ խնդիր, որ մենք հանկարծ դրա առջև կարողանանք կակազենք կամ չգիտեմ, թերանանք կամ վարանենք։ Նաև շնորհակալ եմ մեր հրամանատարից, այդ ամեն ինչը և տենում է, և հասկանում է, և վերաբերվում է ըստ դրա։ Արդեն տարիներ շարունակ հերթափոխերը կատարվում են ըստ սահմանված կարգի, բարձր պատասխանատվությամբ և կազմակերպվածությամբ։ Գումարտակ զգա՞ս։ Պարոն հրամանատար, 7-րդ գումարտակը ռազմարվեստի կապակցությամբ շարված է։ Գումարտակի հրամանատար գնդապետ Հովսեփյան։ Եկել է 7-րդ գումարտակին ողջույն։ Ողջույն, պարոն հրամանատար։ Զգաս, հավասարություն դեպի դեպքը։ Պարոն հրամանատար, եկել առաջին գումարտակը շարված է մարտական հերթապահության իրականացման համար։ Առաջին գումարտակին ողջույն։ Ողջույն, պարոն հրամանատար։ Ազատ։ Բոլոր դիրքերը հանձնվում ու ընդունվում են համաձայն մարտական ծառայության կանոնակարգի։ Այ մեր օրերքին սես Սուրբ Եկեղեցի անունով, եկեղեցի արքայությունով, եկեղեցի գաղթով։ Շատ-շատ են մեր ջահելները, շատ-շատ լավ ջահելներ ունենք։ Առյուծի պես կարվող տղեկ են սաղը, փառք ու պատիվ մեր զորքին, փառք ու պատիվ մեր բանակին։ Փոքր ժամանակվանից պատանի երկրապահ եմ եղել, հետո ծառայությունից ավարտելուց հետո միշտ մասնակցել եմ ռազմիկին։ Այսօր և ինչպես միշտ մեր երկրապահները կանգնած են հայրենի հողի սահմանին, համբերությամբ, ուժով ու հավատքով։